Հիսուս մեր տառապակիցը։ Հիսուս մեզ սրբելու և մեզ իր ուզած մարդը դարձնելու համար կարտուն է, որ տառապինք, բայց գիտեք, որ Հիսուս ինքն էլ կտառապի, երբ մեզ տառապանքի մեջ կտեսնե։ Ուստի, ով մարդիկ, երբեք մի խորհիք, որ Հիսուս անտարբեր է մեր ցավին հանդեպ, երբ ցավի մեջ ենք, ինքն էլ կցավի մեր հետ և մեզի համար։